Առաջի մոտեցումները եղել են 1984 թվականին, երբ կառուցվում էր մարզահամերգային համալիրը եւ որոշեց վերանորոգել հուշահամալիրի կոթողը, որ վեր է բարձրանում 30 մետր, եւ եթե հիշում եք, այն ժամանակ նա չժանգոտող մետաղից էր պատված, մետաղով էր պատված, որը արդեն սկսել էր ժանգոտել ցավոք սրտի մի 20 տարի չանցած, եւ որոշվեց, որ դա պետք է արվի գրանիտով, հայկական գրանիտով, եւ արվեց, դա եղել է խնդրանքը Թարխանյան Արտուրի, Կարեն Դեմիրճյանին, որը իրականացվել է։ Այսինքն փոխվեց երեսապատումը կոթողի։